Հավանես Յան, հարցը ձեզ եմ ուղում, բայց կարող են մյուս զեկուցողներն էլ այս հարցին անդրադառնան։ Մենք քննարկում ենք 24 թվականի բյուջեի նախագիծը եւ այն պետք է արտացոլի Հայաստանի Հանրապետության առաջնահերթությունները։ Մենք գիտենք, որ մեզ համար առաջնահերթությունը հատկապես արտաքին ուղղվածությունը, եթե դիտարկենք, դա խաղաղության խաչմերուկն է, ինչը ենթադրում է ենթակառուցվածքների վերանորոգում, կառուցում որոշ տեղերում, անցակետերի կառուցում եւ այլն, եւ եթե որ մենք հայտարարում ենք մեր առաջնահերթությունները, այդ առաջնահերթությունները առնվազն պետք է տեսանելի լինեն մեր պետական բյուջեի նախագծում։ Ես ուզում եմ, որպեսզի դուք առանձնացնեք, թե պետական բյուջեով ինչ ծախսեր են նախատեսված եւ արդյոք մենք համագործակցում ենք այս առումով մեր եվրոպացի գործընկերների հետ, որովհետեւ հանդիպում ների ժամանակ պատգամավորներ, դեսպաններ օրինակ, մենք քննարկում ենք նաև հնարավոր համագործակցությունը, ինչը ոչ երկաթուղու վերակառուցման, որովհետև դա ահռելի ծախս է, եւ օրինակ ԵՄ-ն իր ներդրումային ծրագրերում կարող է նախատեսել նաև այդ երկաթգծի վերանորոգումը, վերակառուցումը, հա, շատ մեծ ծրագիր է, ենթադրում է միլիոնավոր, հարյուրավոր միլիոններ, եւ ուզում եի հասկանալ, թե մեր այլ միջազգային գործընկերների հետ, որոնք բազմիցս շեշտում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության կարևորումը եւ դրա բաղադրիչներից մեկը ոչ միայն օրինակ սպառազինությունների ձեռք բերումն է, այլ նաեւ լայն ներդրումներն են, ինչպիսի մենք մեր անվտանգությունն ապահովելու համար ինչ ներդրումային ծրագրեր ենք սկսում կամ նախաձեռնում, որը կրկին կարող է արտացոլված լինել այս նախագծում։ Շնորհակալություն։ Համակալություն կարևոր հարց է, սա իրոք բյուջեն մի փաստաթուղթ է, որը գործնականում ցույց է տալիս մենք ինչով ենք զբաղվելու մյուս տարի, բայց կան հարցեր, որոնք երբ որ չեն հասել պատշաճ պատրաստվածության մակարդակի, իրանց արտացոլելը բյուջեում երևի այդքան ճիշտ չէր լինի, որովհետև ի վերջո մենք հետո պետք է գանք հաշվետվություն տանք նրա մասին, թե ինչի մենք մի բան պլանավորեցինք, այսինքն այդ ռեսուրսները այդտեղ սառացրեցինք եւ հետո չարեցինք։ Եվ քանի որ մենք ունենք բազմաթիվ առաջնահերթություններ, մենք բյուջեում պլանավորում ենք հենց այն պատրաստի ծրագրերը, որոնք այս պահին մեզ համար տեսանելի են։ Մենք խոսում ենք խաղաղության խաչմերուկի մասին, եւ երբ որ արդեն կոնկրետ թղթի վրա կլինեն ծրագրեր, այսինքն օրինակ հստակ պայմանավորվածություններ, որ երկաթուղին աշխատելու է, այդ ժամանակ նոր դա տեղ կգտնի մեր բյուջեում, որովհետեւ հիմա երկաթուղի կառուցել, երբ որ մենք վստահ չենք, որ դա մյուս տարի բոլոր քաղաքական եւ տարածաշրջանային հարցերը կլուծվեն, երևի այդքան էլ արդյունավետ չէր լինի։ Փոխարենը մենք կենտրոնացած ենք հյուսիս-հարավ ճանապարհի հարավային հատվածի կառուցման համար, որը հատկապես հարավային հատվածը թե այդ մայրուղու ընդհանուր աշխատանքի եւ թե ռազմավարական եւ անվտանգային տեսանկյունից կարևոր նշանակություն ունի, եւ ցավոք սրտի բավականին տևական ժամանակ է մենք այս ուղությամբ աշխատում ենք, եւ հիմա նոր կարող ենք որոշակի տենց արդեն վստահ քայլեր անել առաջ։ Եթե խոսենք ընդհանուր առմամբ բյուջեի առաջնահերթություններից, ապա ես կասեի, որ բնականաբար մեր պաշտպանության ուղղված բյուջեի մակարդակը շատ բարձր է, շատ մեծ է, եւ միաժամանակ ես ուրախ եմ, որ կրթական ենթակառուցվածքների, այսինքն այդքան պաշտպանությանը գումար տալու հետ միասին մենք կարողացել ենք ավելի քան 100 միլիարդի, 110 միլիարդ դրամի դպրոցաշինության ծրագիր նախատեսել։ Ես կարծում եմ, որ սա այն, եթե մենք օրինակ փորձենք վերնագիր դնել մեր բյուջեին, ապա ես դա որպես վերնագիր կդնեի։ Մենք միաժամանակ փորձում ենք լուծել մեր այսօրվա անվտանգային հարցերը, բայց միևնույն ժամանակ երկարաժամկետ ներդրում ենք անում նրա մեջ, թե ինչպիսին պետք է լինի Հայաստանը ապագայում։ Նականաբար դա նաև կախված է ոչ միայն
դպրոցի շենքը սարքելուց, այլ նաև այդ դպրոցի բովանդակությունը բավարար նույն ձևով ապահովելուց, որը կարծում եմ, որ մեր կրթության նախարարությունը այս ուղղությամբ շատ վստահ և համարձակ քայլեր է իրականացնում։ Համեցեք, չկա արձագանք։ Այլ հարցեր, համեցեք, պարոն Գևորգյան։ Ես մի հարց եմ ուզում տալ,